Խոսելով հյուսիսային Կարոլինայի համալսարանում, նախագահ Օբաման կիսել է ամերիկացիների զայրույթը կապված այս նախագահական արշավի տարօրինակ բնույթի հետ։ Սակայն ես ցանկանում եմ մեկ վայրկյանով մի կողմ դնել այս ամբողջ աղմուկը և կենտրոնանալ այն ընտրության վրա, որ դուք ունեք այս ընտրությունների ընթացքում։ Օբաման ասել է, որ եթե ընտրողները գիտակցաբար մոտենան ընտրություններին, ապա նրանց միակ ընտրությունը պետք է լինի Հիլերի Քլինտոնը։ Մենք չենք կարող թույլ տալ, որ նախագահ դառնա մեկը, ով առաջարկում է, որ Ամերիկան խոշտանգի մարդկանց կամ մենք պետք է արգելենք որևէ հավատք այստեղ։ Մենք արժանի ենք ավելի լավ գերագույն գլխավոր հրամանատարի, ով չի վիրավորում պատերազմի զոհերին, մայրերին կամ չի վարկաբեկում մեր բանակը։ Նախագահը նաև քննադատեց հանրապետական կուսակցությունը, որը ներկայումս վերահսկում է կոնգրեսի երկու պալատները։ Նրանք չէին համագործակցում ինձ հետ անգամ այն ժամանակ, երբ մենք փորձում էինք պահպանել մարդկանց աշխատատեղերը և կանխել ճգնաժամը, անգամ այն ժամանակ, երբ նրանք վերահսկում էին և ներկայացուցիչների պալատը և սենատը, նրանք խնդիր ունեին անցկացնելու սեփական օրենքի նախագծերը, նրանք պարզապես խոչընդոտներ էին ստեղծում և սպառնում էին ժամանակավորապես դադարեցնել կառավարության աշխատանքը կամ խորտակել տնտեսությունը, եթե գործընթացները չընթանան նրանց ցանկությամբ։ Ժողովրդավարությունը այդպես չի գործում, մեր ծնողները մեզ դրան չեն սովորեցրել։ Հեռուստատեսային հարցազրույցում նախագահ Օբաման քննադատել է նաև Դաշնային հետախուզական բյուրոյի ղեկավար Ջեյմս Կոմին, ով հայտարարել է, որ բյուրոն պատրաստվում է հետաքննել հազարավոր էլեկտրոնային նամակներ, որոնք վերջերս հայտնաբերվել են Քլինտոնի ավագ օգնականի մասնավոր համակարգչում։ Իր հերթին Թրամփը քննադատել է նախագահ Օբամային և խոստացել, որ կվերացնի նրա թողած ժառանգությունը, եթե ընտրվի նախագահ։ Մեզ բացարձակապես պետք չէ Օբամայի կառավարման ևս 4 տարի, դա վատագույն տարբերակն է, դա նշանակում է Դաեշի վերել, քարկերի բարձրացում, վատ առողջապահական համակարգ, սահմանների բացակայություն, առանց որի մենք չունենք երկիր։ Չորեքշաբթի օրը Թրամփը իր նախընտրական հանդիպումներն էր անցկացնում Ֆլորիդայում։ Այս նահանգը չափազանց կարևոր է նրա համար, քանի որ այստեղ հաղթելու պարագայում նա ստանում է հնարավորություն ընտրվելու նախագահի պաշտոնում։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։